Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ 168-ը ԵՄ-ը գրում է. Հունիսի սկզբին ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է ոստիկանության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու նախագիծը, որով ՆԳՆ-ն կունենա բանկերից, վարկային կազմակերպություններից, գրավատներից, տեղատներից, արտարժույթի արխիվ վաճառքից առանձնացված մուտք ունեցող կետերից, հոստային կապի օբյեկտներից, հանրային էլեկտրոնային հաղորդակցության ծառայությունների մատուցման կամ հանրային էլեկտրոնային հաղորդակցության ցանցի շահագործման նպատակով օգտագործվող տարածքներից, ուսումնական հաստատություններից, զենքի առևտրով զբաղվող կազմակերպություններից, 100 քառակուսի մետրից ավել մակերես ունեցող առևտրի օբյեկտներից, ինչպես նաև հեղուկ վառելիքի սեղմված բնական կամ հեղուկացված նավթային կամ ածխաջրածնային գազերի մանրածախ առևտրի կետերից, առևտրի իրականացման վայրերից, մետրոպոլիտենի ստորգետնի ավտոկայանատեղիներից, 50 քառակուսի մետրից ավել մակերես ունեցող հանրային սննդի օբյեկտներից, էլեկտրոնային համակարգերի միջոցով հսկվող ավտոկայանատեղեր ունեցող ավտոկայանատեղի գործունեությունը կազմակերպող մարմնից, ավտոմոբիլային տրանսպորտի բնագավառի կառավարում իրականացնող և շտապօգնության բնագավառի լիազոր մարմիններից պահանջելու և ստանալու տեսագրություններ, ունենալու հասանելիություն դրանց տարածքում տեղադրված տեսահսկման համակարգերին ամենօրյա 24 ժամյա իրական ժամանակի ռեժիմով։ Սա նշանակում է, որ ՆԳՆ-ն մասնավորապես ոստիկանությունը 24/7 ռեժիմով կունենա տեսահսկման համակարգից ադմինիստրատիվ օգտվողի հնարավորություն, առցանց ռեժիմով տեսախցիկների կենթանի լայվ տեսանյութի դիտման հնարավորություն, առցանց ռեժիմով տեսախցիկների կենթանի տեսանյութի հոսքի ստացման և պահպանման հնարավորություն, առցանց ռեժիմով տեսանկարահանող սարքից տեսախցիկների տեսանյութի դիտման հնարավորություն, առցանց ռեժիմով տեսանկարահանող սարքից տեսախցիկների տեսանյութի բեռնման արտահանման հնարավորություն, առցանց ռեժիմով տեսանկարահանող գործողությունների լոգավորման շտեմարանների և դիտման սարքերի հասանելիության հնարավորություն։ ՆԳՆ-ի կողմից ներկայացված այս նախագիծն օրենք դառնալու դեպքում կհանգեցնի Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորությունների խախտման։